Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ունը պատասխանել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի մակում սեպտեմբերի 19-ի ուղերձում տեղ գտած հայտարարությանն այն մասին, որ հարկ եղած դեպքում ԱՄՆ կարող է ամբողջությամբ ոչնչացնել Հյուսիսային Կորեան։ Կիմ Չեն Ունն ասել է, որ իր երկիրը պատրաստ է ԱՄՆ-ի դեմ կիրառել պատմության ընթացքում նախադեպ չունեցող ամենաբարձր աստիճանի կոշտ հակամիջոցը։ Բացի այդ, Կիմ Չեն Ունը վիրավորական արտահայտություններով է խոսել Դոնալդ Թրամփի մասին, նրա հոխորտանքը հրապարակել է Հյուսիսային Կորեայի պետական հեռուստակայանը։ «Ես անպայման կրակով կսանձահարեմ այդ ամերիկացի զառամյալին», ասել է Կիմ Չեն Ունը։ Ինչ աննախադեպ հակամիջոցի մասին է խոսքը։ Հյուսիսային Կորեայի արտաքին գործոց նախարար Ռի Յոնգ Հոն Նյու Յորքում զրուցելով լրագրողների հետ ասել է, թե հրահանգը միայն Կիմ Չեն Ունն է արձակում։ Իր անձնական կարծիքով խոսքը աներևակայելի հզորության ջրածնային ռումբի մասին է։ Փորձագետների կարծիքով Փենյանը ակնարկում է խաղաղ օվկիանոսում ջրածնային ռումբ պայթեցնելու մասին, մինչ օրս կոմունիստական ռեժիմը միայն 6 ստորգետնյա պայթյուն է իրականացրել, ընդ որում 6/3-ը ջրածնային, որը շատ ավելի հզոր է պլուտոնիումի կամ ուրանի միջուկներով ռումբերից։ Չի բացառվում, որ այս անգամ հյուսիսկորեացիները ջրածնային մարտագլխիկը կտեղադրեն միջմայրացամաքային հրթիռի վրա և այն կպայթեցնեն խաղաղ օվկիանոսի որևէ հեռավոր շրջանում։ Այդպիսով Կիմ Չեն Ունը Թրամփին կուղարկի ուղերձ առայն, որ իզորը երկրի երեսից ջնջել որևէ խոշոր ամերիկյան քաղաք։ Առնվազն տեսականորեն, մինչդեռ Թրամփը արդեն արձագանքել է կոմունիստական Կորեայի սպառնալիքներին։ Կիմ Չեն Ունը հաստատ խենթ է, մեկը, ով չի խորշում իր իսկ ժողովրդին սովի մատնելուց կամ սպանելուց, կենթարկվի այնպիսի փորձությունների, որոնք երբևէ չի տեսել, Թվիտերում գրել է Ամերիկայի նախագահը։